հոլորտներով ամփոփեցիացներ մարքեթան կողմից կատարված աշխատանքները եւ այնուհետեւ սիրով պատասխանեմ ձեր հարցերին, բայց ասի առնելով տեսած իրավիճակը կապված կորոնավիրուսային հիվանդության հետ, ուզում եմ միջև ասելի սկսելը որոշ գործընկերների եւ գերատեսչությունների շնորհակալություն հայտնել այս ընթացքում համատեղ իրականացված աշխատանքների համար։ Նա COVID-ի հետ կապված մարդու ընտանիք շուրջ 20 տարբեր կազմակերպություններից, դրանք միջազգային կառույցներ են, ՀԿՏ-ի անդամ գործարարներ, բարերարներ, իրենց կողմից ստացել են տարբեր տեսակի ուսումներ, և ուզում եմ այդ ընկերությունների և մնացած մարդկանց շնորհակալություն հայտնել այդ ծանր իրավիճակում մարզի, հատկապես օտարապես անապող իրավիճակում գտնվող ընտանիքներին օգնելու համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ոստիկանության մարզի, համատեղ բավական մեծ աշխատանք են տարել և գիտեք, որ երկար ժամանակ, երբ որ կային անցակետերը, կարողանում էինք համատեղ աշխատել, ու ինչ-որ իմաստով նաև որոշակի ժամանակ մեզ հաջողվեց մարզը ձերբերել, բայց հասկանում էինք, որ դա երկար տևել չէր կարող։ Ուզում եմ մեր համայնքներին և համայնքների ղեկավարներին շնորհակալություն հայտնել, մեր թիմ և այլ վարչության աշխատակիցների հետ, ոստիկանության, ԱԻՆ-ի, ռազմական ոստիկանության, ազգային անվտանգության գործընկերների հետ համատեղ աշխատանքի համար։ Ես ուզում եմ նշել, որ մարզպետարանի մեր աշխատակիցները այս ընթացքում ոչ միայն ճանապարհներին և անցակետերում են հերթապահություն իրականացրել, այլ ապրիլ ամսից սկսած շուրջ 3 ամիս ամեն օր մարզի մի շարք խանութներ, սուպերմարկետներ, բենզալցակարաններ, գազալցակարաններ, դեղատներ և այլ նման օբյեկտներ և գործներություն ծավալող կառույցներ իրականացվել են մշտադիտարկումներ և նաև գների հսկում։ Ես ուզում եմ շեշտել, որ ուսե նաև այդ աշխատանքով է պայմանավորված, որ մենք գների թռիչքային աճ ունեցանք, որովհետև ամեն օրյա ռեժիմով մեր աշխատակիցները մտել են խանութներ և արձանագրել են ինչ կին կա, որպեսզի կարողանանք նաև գները ինչ-որ իմաստով զսպել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր քաղաքացիության և ծրագրերի վարչության ու բաժնին այս ծանր իրավիճակում, վարչությունները ամբողջովին աշխատել են և բոլոր ծրագրերը, որ մենք նախանշել էին կառավարության հավանության ներկայացնել, բոլորը ներկայացրել ենք, որևէ ծրագիր այդ առումով բաց չի մնացել։ Շնորհակալություն հայտնել նաև տարբեր հեռուստաընկերությունների, հատկապես տեղական հեռուստաընկերությունների, Եղարմա հեռուստաընկերությանը, ովքեր այս ընթացքում ուսուցչական աշխատանք են կարել բնակության շրջանում COVID-ի հետ կապված ինֆորմացիայի տարածման առումով, մեր աշխատանքների լուսաբանման առումով և նաև իհարկե մեր լրատվական ծառայությանը։ Ասեմ ոլորտներով փորձեմ արագ ներկայացնել, հաշվի առնելով կորոնավիրուսային իրավիճակը, գուցե առողջապահության ոլորտից խոսենք այս ընթացքում, հունվարից մինչև հիմա ինչ աշխատանքներ են իրականացվել։ Նախ ուզում եմ նշել, որ տարվա սկզբում հունվար ամսին Մարտունու ԲԿ-ում բացվեց հեմոդիալիզի բաժանում և այնտեղ ունենք արդեն յուրաքանչյուր օր 25 պացիենտ կարող են բուժում ստանալ։ Ուզում եմ նշել, որ մարզում մինչ այդ կար միայն գավառում և բավական ծանրաբեռնված էր աշխատում, որի արդյունքում մարզի շատ բնակիչներ իրենց բուժում ստանում էին մարզից դուրս։ Կարծես մենք ստանով ոչ միայն մարզի բնակիչների հոսքը տեղեկացրեցինք, այլև կարող ենք նաև Արցախից և Այոսորից լոգայնակիցներին մարզում ԲԿ-ում և բուժում։ Վերականգնացման բաժանումն ամբողջովին վերանորոգվել այնտեղ։ Եվ ուզում եմ նշել, որ ամսի 20-ից 3 օր առաջ արդեն սկսեց աշխատել Մարտունու կորոնավիրուսային բաժանումը, հավանաբար տեղյակ եք, որ Հանրապետության մի շարք հիվանդանոցների հետ ընթացքում նաև Մարտունու բաժանումը աշխատեց, ընդեղել եմ ուզում առողջապահության ապահովության գործընկերներին և մեր քաղաքացիության բաժնության ու հիվանդանոցի տնօրինության շնորհակալություն հայտնել արագ աշխատանքների կազմակերպելու համար։
փլատակ իրավիճակում գտնվող պատվաստները արագ բարեկարգելու և այս պահին բաժանմունքը աշխատում է, ու 24 հիվանդ արդեն ունենք, որոնցից 23-ը մեր մարզի բնակիչներ են, մեկը մեկ այլ մարզից։ Գավառի հիվանդանոցում ձեռք ենք ձեր օբսարկ, որը շատ կարևոր է այն առումով, որ բարդ իրահատություններ կան, որոնք նախկինում չէին կարող Գավառի հիվանդանոցում իրականացնել, հիմա իրականացնենք, այնտեղ լաբորատորիայի սարքավորումներ են ձեռք բերել, շատ մանրամասն։ Վարշենիսի և Ճամբարակի հիվանդանոցները կարողացել ենք երիտասարդ մասնագետներով որոշակի համալրել, ինչպես նաև Վարշենիսում որոշակի գույքով ենք ապահովել։ Եթե սոցիալական օգնության ոլորտը խոսենք, ես նշեցի, որ շուրջին 1000 բնակիչ ստացել են 20 տարբեր ընկերություններից տարբեր օգնություններ, սննդամթերք և հիգենի տարբեր պարագաներ, և մարզում ձևավորվել է 5 պայեստային կետ, այդ ընկերությունների միջոցով տրամադրված ասանսերը բերվել են այդ հատված և սկսել են պաշտվել մեր բնակիչներին, որին մասնակցել է մեր սոցիալական բաժինը և ՍԱՏԿ-ները, մերով ասած պարոց ծառայությունները իրենց աշխատակիցներով։ Ֆինանսական բնագավառում ունենք այսպիսի իրավիճակ, այս պահին հարկերի հավաքագրման առումով 68% է հավաքագրված, ինչը նախորդ տարվա ցուցանիշների համար 9%-ով ցածրել, և կարծում եմ ամբողջ իրավիճակը պայմանավորված է կորոնավիրուսի հետ կապված, մի մասը արտագնացանքի չեն կարողացել մոտենալ, մեկն էլ ֆինանսական խնդիրներ ունեն, մյուս խնդիրը, որ համայնքապետարանները, քաղաքապետարանները բնակիչներին ընդունելու այդ հարկերը հավաքագրելու հետ կապված խնդիր ունեն, բայց ուզում եմ նշել, որ եթե հետ գնանք 18 թվական, այս պահին 18 թվականի համար նույնիսկ 1-2% աճ ունենք, այսինքն մենք 19 և 20 թվականներին ավելի բարձր շեմ ենք սահմանել, ինչի արդյունքում հիմա 19-ի համար 9% դերակատարում ունենք հարկերի հավաքագրման առումով։ Այս ընթացքում ֆինանսական վարչությունը կրթության վարչության հետ աշխատանքներ է տարել և մարզի մի շարք դպրոցներում իրականացվել են շինարարական աշխատանքներ, մինչև հուլիսի 1-ի դրությամբ 96 միլիոնի աշխատանք է արվել դպրոցներում, բայց այդ աշխատանքները շարունակական են և տարվա վերջին ունենանք ավելի մեծ քիչ։ Հողաշինության ոլորտում նույնպես բազմաթիվ աշխատանքներ կան, գիտեք, որ մարզի զարգացման առաջնային բնակավարներից մեկը արևային էլեկտրակայանների տեղադրումն է, այդ առումով այս 6 ամսվա ընթացքում 110 հեկտար հողի կատեգորիա է փոխվել և այդ տարածքներին տրվել արևային կայանի տեղադրելու հնարավորություն, ինչպես նաև 436 հեկտար տարածքները մարզպետարանի կողմից տրվել են դրական եզրակացություն, որպեսզի մեր բնակիչներին վարձով տրվեն։ Գյուղատնտեսության բնագավառում իհարկե էկոնոմիկայի նախարարության այդ բազմաթիվ համատեղ աշխատանքներ կան, ուզում եմ նշել, որ պետական աջակցության 11 ծրագրեր կան, որոնցից մարզում օգտվել են 1598 բնակիչ 367 միլիոն դրամի չափով, տարբեր ջրատեխնիկա և սարքավորումներ են բերվել, ինչպես նաև տարբեր վարկային միջոցներից են օգտվել։ Ցավոք սրտի գյուղատնտեսության ոլորտում մեր խնդիրը շարունակում է մնալ վարելահողերի թերի օգտագործումը, այսպես ընդհանրապես մարզի վարելահողերի գրեթե կեսն է օգտագործում, ինչը կարծում եմ լավ ցուցանիշ չէ, բայց գիտեք, սա համատարած խնդիր է և հույս ունենք գյուղատնտեսության զարգացմանը զուգընթաց այս թվերը անցած կաճեն։ Բնապահպանության ոլորտում շրջակա միջավայր նախարարության այդ բազմաթիվ համագործակցություններ կան, այս 6 ամսվա ընթացքում մարզում 20,000-ից ավելի ծառ է տնկվել, դրանց մի մասը Հայաստան ծառայությունի մի մասը ծրագրերի միջոցով, գիտեք, որ COVID-ի հետ կապված ծրագիրը 15-րդ միջոցառումը իրականացվեց, մեր մարզում 255,000 ուրենու կտրոններ են տնկվել, որոնց մասնակցել են մեր բնակիչները և որոշակի չափով նաև մարդատրվել են։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ԼԱՐ հիմնադրամին, 12,500 ծառ է տնկվել մարզի 9 համայնքներում, բայց դրանք ներկայացնում սալորի ծառեր են, որոնք ներմուծվել են Հունաստանից, և ինքը բավական լավ ծրագիր է ու բավական մեծ կարծում եմ ապագա ունեցող ծրագիր է։ Եվ շրջակա միջավայրի նախարարությունը շարունակում է Սևանի արխի մաքրման աշխատանքները, այս տարի մաքրվել է մոտ 50 հեկտար տարածք։ Դա մեր
դիմավոր բնակավարներին արտաշինությունը, որտեղ մեծ թվով աշխատանքներ իրականացնում։ Ես մեկ անգամ արդեն նշել եմ, որ այս տարի, եթե մարզում իրականացվող բոլոր ոլորտների աշխատանքները, բոլոր գերատեսչությունների կողմից իրականացվող ծրագրերը կունենանք մոտ 20 միլիարդի աշխատանք իրականացնել 2020 թվականին։ Սա աննախադեպ է, սա, եթե հետ գնանք, համարժեք է աշխատել կամ անկապարտեզներ կամ որոնք ընդլայնվում են, որպեսզի խմբերի քանակը ավելանա։ Մշակույթի տներ 5 մշակույթի տան հիմնանորոգում եւ 1 նոր մշակույթի տան կառուցում ենք։ Կմելու ջրատար ունենք 14 ծրագիր։ Ես ուզում եմ այստեղ շեշտել, տեսեք, մենք դեռ 114 ստենդսոն ծրագիր ենք ներկայացրել, բայց դրանք մոտ 150 վայրում են այդ աշխատանքները իրականացվելու։ Հիմա մենք օրինակ այստեղ ունենք Աղբերտ, Ջիլ եւ Դրախտի համայնքներում, քանի որ այստեղ ենք ծրագրերից խոսեմ, 3 համայնքում էլ խմելու ջրի ծրագիր ունենք, բայց իրենք միասին 1 փաթեթի մեջ են։ Այսինքն այս 14 միայն գեղամասած խոշորացված համայնքում, որտեղ 18 բնակավայր կա, 18-ից 12-ում խմելու ջրագծեր են այս տարի անցկացվելու։ Բազմաբնական շենքերի տանիքներ 3, հանդիսությունների սրահներ 4, ուրակներ, հավարապարակներ 4, վարչական շենքեր 2, փողոցների ջրահեռացում, ֆոտովոլտային կայան 2 նման ծրագիր ունենք, խորքային հորեր, համայնքային կենտրոն, գազաֆիկացում, կանգառներ, երաշտական դպրոց եւ այլն։ Ընդհանուր առմամբ 114 ծրագիր մեր կողմից ներկայացվել է կառավարություն, 114-ն էլ հավանության է արժանացել եւ դրանց ընդհանուր արժեքը գումարային 6 միլիարդ դրամ է կազմում։ Այդ ծրագրերի մոտ 60% մրցույթները կայացել է, շինարարները հայտնի են եւ աշխատանքները սկսել են, ունենք մոտ 7-8 արդեն աշխատանք, որոնք ավարտել ենք, բայց
օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբերը մարզում ֆիլմի ամենաթերթ շինարարության առումը, որտեղ այս օրերին է, որ օրը 5-6 շինարար հայտնի է դառնում, մրցույթների ավարտական փուլերն են եւ նոր սկսում են աշխատանքները։ Կառավարման բաժինը բազմաթիվ աշխատանքներ է արել, մրցույթներ են հայտարարվել, նաեւ կոവിഡ്-ի հետ կապված են եղել որոշ մրցույթներ չեղյալ անել եւ նորից հայտարարել։ Տեղեկատվության եւ հասարակականության բնագավառում ես ուզում եմ 2-3 տիպ հնչեցնել։ 6 ամսվա ընթացքում Մարտեդանի էջում տեղադրվել է միայն 350 նյութ, այսինքն միջին հաշվում, եթե հաշվենք, որը առնվազն 2 նյութ տեղադրվել է։ Մարզային գործունեության հետ կապված 20 տեսանյութ է պատրաստվել տեղական եւ գործընկեր դրամականների միջոցով եւ Արմենպրեսի միջոցով շուրջ 300 նյութ է հրապարակվել։ Մեր գործնեության հետ կապված դպրոցներից մի քիչ խոսեցի ֆինանսական առումով, մենք դպրոցները այս տարի անցնում ենք դպրոցական սնունդ ծրագիրը անցնելու պետական համակարգով եւ մենք հիմա զբաղված ենք մարզային դպրոցներում ճաշարաների բարեկարգման վերանորոգման աշխատանքներով եւ նոյեմբեր ամսին բոլոր դպրոցների ճաշարաները կլինեն պատրաստ որակի եւ վիճակի, այս պահին մոտ 40-ում ավարտել են, մյուսներում շարունակում են ու մենք այդ ծրագիրը կներկայացնենք։ Այս դա կորոնավիրուսի հետ կապված, պատրոնը գիտեք չի աշխատել, բայց մոտ 25 այսպիսի միջոցառում են կազմակերպել մեր թատրոնի աշխատակիցները, փորձել են Facebook-յան այսպես կապի միջոցով որոշակի ներկայացումներ եւ նաեւ հեքիաթների մեկնաբանություններ տալ, այդպես է վարվել նաեւ թանգարանը մեզ։ Մեր իրավաբանական բաժինը քարտուղարությունը զորահավաքային ընտանիք երեխաներ բոլորն են բավական աշխատանք են արել, ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, ուղղակի շատ խոսեմ, որ ձեր ժամանակ թողնեմ հարցեր տալ, այնպես որ երևի այսքանով ավարտեմ այս փուլը, սպասեմ ձեր հարցերը։ Այս պահին մարզում ունենք որևէ համայնք, որտեղ մուտքի երկի սահմանապատումներ կա, բայց գիտեք, նախորդ հատվածում մենք որոշակի այդպիսի միջոցառումներ ձեռնարկել ենք, մասնավորապես Վարդենիս, Բթմաշեն, Ձորագյուղ և Սևան համայնքներում, և ուզում եմ ասել, որ իրականում ճիշտ որոշումներ էին և բավական մեծ արդյունք ունեցան, այլապես կարող էր շատ խոշոր բռնկումներ լինել։ Այս պահին մարզում ունենք 1600-ից ավելի հաստատված դեպքեր ամբողջ ժամանակահատվածի համար, բայց հիմա ներկա պահին ունենք մարզում 260 քաղաքացի, ովքեր շարունակում են կորոնավիրուսով հիվանդանալ, մնացած բոլորը առողջացել են, 260 քաղաքացուց 63-ը գտնվում են հիվանդանոցներում, որոնցից 23-ը մարտում ու հիվանդանոցում, մյուսները հանրապետության են տարբեր հիվանդանոցներում, մյուսները իրենց ինքնամեկուսացման վայրերում են կամ իրենց տանը, ցավոք սրտի այս հատվածում ունեցել ենք նաև 21 մահվան դեպք։ Քանի որ նշում էիք, ամենասկզբից կարող եմ ասել, որ երջանիկ պատահականություն էր, որ մեզ մոտ չկար, բայց երբ մեր այլ մարզերի մեր գործընկերները զբաղված էին իրենց մարզերում հիվանդների հետ կապված հարցերով, մենք զբաղված էինք մարզային անցակետեր ավելի խիստ աշխատանք տանելով և 20 օրից ավել մենք մնում էինք միակ մարզը, որտեղ չկար, բայց մենք գիտակցում էինք, այդտեղ կար հետևյալ խնդիրը. Մեր մարզի շատ բնակիչների, հարազատներ, բարեկամներ իրենց հետ առաջվող քաղաքացիներ անընդհատ տեղափոխում էին մեր մարզ, և մենք գիտակցում ենք, որ այդ տեղափոխությունները այսպես թե այնպես մի օր հանգեցնելու են բռնկումների, և ցավոք սրտի ունեցանք այդպիսի բռնկումներ,
Բայց նորից եմ ուզում նշել, որ ոստիկանության համայնքների եւ այլ գործընկերների կառույցների այդ համատեղ աշխատանքը շատ ժամանակ արդյունավետ եղավ եւ խոշոր բռնկումները կարողացանք արագ կասեցնել եւ այս պահին արդեն մոտ 20 օրից ավել է, որ մարզում հիվանդների թիվը 250-60-ից չի անցնում։ Ամեն։ Մենք մոտ 4000 նման հայտ ունենք եւ ունենք մի շարք շինհրապարակներ, որտեղ հենց մեր այդ քաղաքացիները զբաղված են այդ աշխատանքներում եւ առաջիկայում Արցախում են բազմաթիվ աշխատանքներ կա, մի գործընկերոջ հետ խոսում ենք, մոտ 300 քաղաքացին ունենպես այնտեղ աշխատանք գտնել, բայց շինարարները երբեմն ինչից են դժգոհում, որ մեր մի շարք քաղաքացիները ասում են կգանք աշխատենք, բայց հենց ճանապարհները բացվեց, հենց ուղիները բացվեց, իրենք կվերադառնան արտագնա աշխատանքի, հիմնականում գիտեք Ռուսաստան, Դաշնություն, Ուկրաինա եւ Ղազախստան, եւ այստեղ շինարարները վախ ունեն, որ կարող են որոշակի պայմանագրեր կնքել եւ նրանք գնան, դրանից հետո իրենք դժվարություն ունենան, բայց այս պահին մարզում որտեղ շինարարություն ունենք, գրեթե բոլոր տեղերում մեր մարզի բնակիչները, տեղեր կա նույնիսկ 100%-ով տվյալ համայնքի բնակիչներն են գտնվում։ Ամեն։ Տեսեք, ձկան պաշարների հետ կապված մենք նվազում ունեցել ենք մինչև 17 թվականը, 17 թվականից հետո մինչև առ այսօր պաշարների նվազում չունենք, նույնիսկ որոշակի դրական տենդենս ունենք, տարիքը մի քիչ ավելանում է, այս տարի կարծես նախորդ տարվա համար մի քիչ պակասել է,
բայց ընդհանուր դրական տենդենսը պահպանվում է։ Մենք այստեղ գիտեք, որ 2004 թվականից Սևանա լճում արգելված է ձկան որսը, բոլոր ձկնատեսակների մասին է խոսքը, բայց քանի որ ձկան պաշարների մոտ 98% սիգն է, մենք հիմնականում սիգից ենք խոսում։ Եվ ավեմ ուրախությամբ նշել, որ վերջապես առաջին անգամ մենք դիտակցված գնում ենք ձկան որսի կարգավորման, որտեղ արգելել մի բան, որը բացահայտ կա և ուղղակի աչք փակել դրա վրա չի կարելի, պետք է դա կարգավորել, այո, որս կարելի է, որտեղ անընդհատ պաշարները թողնել էլ պետք չէ, պետք է որոշակի պարբերականությամբ որս անել, բայց այդ որսը պետք է լինի կարգավորված։ Իսկ որսը կարգավորված է ասեք, իսկ ինչ ենք հասկանում կարգավորված որս ասելով։ Մենք երկու նպատակ պետք է մեր առջև դնենք Սևանում ձկնողության հետ կապված։ Մենք պետք է ֆիքսենք ինչ չափի ձկներ պետք է բռնել և երբ պետք է բռնել։ Ընդամենը այս երկուսն է պետք անել։ Կառավարությունը ընդունել է նոյեմբեր ամսին դեռևս ընդունել է Սևանա լճում ձկնողության փիլատրման կարգ, որը հիմա նոր ուժի մեջ է մտնում և այս օրերին Սևանա ազգային պարկի տարբեր տեղամասերում ազգային պարկի և նախարարության աշխատակիցները ընդունում են հայտերձեցողների կողմից, սահմանվել է 17 կետ, որտեղից ձկնողները կարող են դիչ մտնել։ Այս 17 կետը նրա համար է, որ քիչ ազգային պարկի աշխատակիցները կարողանան ամեն դուրս եկող նավակի հետ աշխատանք տանել և տեսնել նրանք իշխանակությամբ դուք են որսել և համեմատել այն քանակի հետ, որ նրանք պաշտոնապես ձեռք են բերել։ Սա կբերի նրան, որ օրենքով կարգավորվի ձկան որսը, պետական բյուջե գումար կվճարվի կիլոգրամի համար 65 դրամ, որտեղ բնավճար։ Մյուս կողմից մենք, քանի որ դառնա օրինական, մենք կարող ենք ամենաառաջի խելացի փայլը անել, բանակին մատակարարող սննդի մեջ ներառել սիկ ձուկը, ինքը շատ մաքուր է, էկոլոգիապես մաքուր է, շատ օգտակար ձուկ է և շատ լավ կլինի, որ սառեցված ձկան փոխարեն մենք բանակին կարողանանք թեկուզ մասնավոր մատակարար ընկերությունների միջոցով մատակարարել սիկ, այդպիսով լուծելով նաև սիգի սպառման հարցը։ Այո, այս արդեն մոտ 10 օր է Սևանի տարբեր, Սևան ազգային պարկի տարբեր տեղամասերում հայտերն են ընդունում, հայտերը կընդունենք, վերջացնեն, իհայտ կդառնա քանի հայտ ունենք կամ քանի 100 հայտ ունեն, այդ հայտերը կբաժանեն 200 տոնայի, որտեղ այս տարվա համար 200 տոնա է դատրված, բայց եթե հայտերի քանակը շատ լինի և նաև զուգահեռ ուսումնասիրություններ է արվում պաշարների հետ կապված, եթե պարզվում է, որ պաշարներն էլ ավելի են, ապա 200 տոնա չափականակը կարող է փոխվել ավելի։ Ընդհանրապես Հայաստանում գրեթե բժիշկ չկա, որ մեկ տեղ է աշխատում։ Ինչ է սա և սա մեր իրականությունն է, սա լավ է թևատը, մեր իրականությունը սա է։ Մարզերում խնդիրը շատ ավելի լուրջ է, մարզերում բժիշկների լրջագույն կարիք կա և ցավոք սրտի մենք ստիպած ենք լինում երբեմն անընդհատ բուժիմնարկները միավորել, որպեսզի ինչ-որ կերպ բժիշկների պակասի հարցը կոմպենսացնեն։ Ինչ վերաբերում է առողջապահության վարչության պետի ամուսնուն, մանրակրկիտ պատասխանեմ այդ թեման փակին։ Խնդրում եմ վերցրեք առողջապահության վարչության պետի ամուսինը, միջև իմ մարսպետ լինելը և Տիկին Վարդանյանի միջև առողջապահության վարչության պետ լինելը, քանի հաստիք է ունեցել և հիմա։ Հիմա ես ձեզ պաշտոնապես հայտարարում եմ, որ այդ երկուսից առաջ Տիկին Վարդանյանի ամուսինը ավելի շատ հաստիկներ ու դրույթները զբաղեցրել, քան հիմա։ Այսինքն տեղի ունեցել հակառակ պրոցեսը, կնոջ վարչության պետ նշանակվելուց հետո ամուսնու հաստիկները ավելի պակասել են, հիմա
բժիշկը զբաղեցնում է 1.5 դրույք, որը Հայաստանի արդեն օրենքով թույլատրվում է։ 1 դրույք մարդու ԲԿ-յում, 5 դրույք զորագյուղի ամբուլատորիայում եւ աշխատում է մարդու ծննդանը չնորմալորված, այսինքն ըստ աշխատանքի վարձատրվում է, որը նույնպես թույլատրվում է։ Այսինքն այս պայմանը զբաղեցնում է 1.5 դրույք, ինչը ամբողջովին օրենքի շրջանակներում է։ Նորից եմ շեշտում, միջև հիմա ինքը զբաղեցրել է 2.75 դրույք, հիմա զբաղեցնում է 1.5 դրույք, այսինքն ասել 3 տեղ աշխատում, պետք է նաև դրույքը չափերը, այնպես որ 1.5 դրույք է զբաղեցնում, ինչը օրենքի շրջանակում։ Ինչ վերաբերում է մարդու բժշկական կենտրոնի ֆինանսական գծով տեղակալի հետ կապված, մեր մարզի բոլոր ԲԿ-ները ունեն ֆինանսական գծով տեղակալ բացի մարդու բժշկական կենտրոնը, որը տրամաբանական չէ, որովհետև մեր մարզի ամենամեծ բժշկական կենտրոնը մարտունու բժշկական կենտրոնն է, եւ տրամաբանական չի, գավառի կենտրոնում Սևանի մյուսները ունեն մարտունու կենտրոն։ Հունվար ամսին նախորդ տարվա ֆինանսական միջոցներ ամփոփելուց հետո 15 թվական դեկտեմբերին մենք եկանք այն համոզման, որ մարտունյան կարիքա ֆինանսական գործով տեղակալ ունենալու, եւ հունվար ամսին համապատասխան գրություններով եւ առաջարկներով բացվել է հաստիկացում, բացվել է տեղակալի պաշտոնը, եւ այդ պաշտոնի համար երկար փնտրտուկներից հետո, ընդ որում փետրվար ամսին դեռևս ինձ տեղակ են պահել, որ տնօրենը, որ ճանաչում է մեզ ինձ ամսին, որը կարծում եմ լավ կաշխատի, հաշվի առնելով, որ այդ անձը իմ բարեկամներ, ես չեմ թողել նշանակեն, ես առնվազն 4 ամիս ընդդիմացել եմ, չեմ թողել իմ բարեկամի նշանակեն այդտեղ, չնայած բարեկամս ունի ֆինանսական կրթություն, Հայաստանի տարբեր ընկերություններում աշխատել է, բանկերում, մասնավոր ընկերություններում ֆինանսական գծով, այսինքն աշխատանք համապատասխանում է, ասել է միջև ունիս, ես ստիպված համաձայնել եմ, հաշվի առնելով, որ կորոնավիրուսի հետ կապված հիվանդանոցը չի իրականացնում են բոլոր ծավալի աշխատանքները, որոնք պետք է իրականացնեն և ունի ֆինանսական խնդիրներ, ուստի կարիք կա լրջագույն այդ ուղղությամբ աշխատելու, որտեղ եկեք պարզ խոսենք, որ ինչքան էլ մենք կարողացել ենք հիվանդանոցներում փոխել մի շարք համակարգեր և հիվանդանոցների ֆինանսական միջոցները իրապես բարելավել են, բայց դեռևս կան այնտեղ աշխատելու խնդիրներ, և հունիսի 1-ին իրեն նշանակել են աշխատանքի։ Ուզում եմ պաշտոնապես մի բան էլ հայտարարել, հունիսի 1-ի դրությամբ մենք ամփոփել ենք 6 ամսի աշխատանքները, մարզի միակ բժշկական կենտրոնը, որտեղ ֆինանսական վիճակը բացական չի, մարտունու բժշկական կենտրոնն է, մնացած բոլոր հիմնարկներում, ինչպես նաև Հայաստանի շատ հիմնարկներում, որտեղ կորոնավիրուսի հետ կապված հիմա աշխատանքներ չեն իրականացվում, վճարովի ծառայություններ չկան, բացական է պատկերը, 3 միլիոն, 5 միլիոն, 8 միլիոն, մարզի միակ բժշկական կենտրոնը, մարտունու բժշկական կենտրոնը, որտեղ կա 22 միլիոն պլյուս դրական հաշիվ, սա էլ դարձում են այդ բոլոր քննադատությունների պատասխան։ Մեկ դրական են համենակ, Լևոն Հովիկյանի մասնակցությամբ փոխնալիքը վերաբնահատելով, այնուամենայնիվ մշտիկ փետրվարից մինչև հունիսը, այդ ընթացքում հնարավոր չէ մշտիկային կապը գուցե ավելի պրոֆեսիոնալ Արդյոք խոսքը Սևանալի ջրի մասին է, եւ ընդհանուր առմամբ ինչ պայմանավորվածություններ են եղել, եւ դրանք ընդհանուր իսկ աշխատանքային այցով դրանք վիճակը ինչպեսին է եղել, եւ աշխատանքային այցով Դուբայ ձեր ճամփորդությունը ում հաշվին է, պետական բյուջեից է դեր։ Սկսենք վերջից, ես 2 անգամ եմ այցելություն ունեցել Դուբայ, որոնցից մեկը առաջին այցելություն եղել ամբողջովին իմ ազնական միջոցների հաշվին, երկրորդը պարոն Հակոբ Արշակյանի հետ ունեցել ենք պաշտոնական դավեր, և այս պետական խմբի կազմում, այսպես ձևակերպեմ, միասին պետական միջոցների հաշվին մեկնել ենք պարոն Հակոբ Արշակյանին, առաջին անգամ ես գնացել եմ իմ միջոցներով,
որի այդ այնտեղ հանդիպումների քննարկումների եւ որոշակի փաստաթղթեր ընկելուց հետո իրենք տարբեր ոլորտներով հետաքրքրված են եւ այստեղ Հայաստան են նաեւ այցելել, որից հետո գլխավոր ոլորտը, որ ցանկացել են առաջին աշխատանքները անել, դա այլ ընդհանուր էներգետիկայի ոլորտն է։ Մարդում բազմաթիվ տեղամասեր իրենց ցածրել են որպես հարավային էներգիայի պոտենցիալ վայրեր, բայց ունենք հետևյալ խնդիրը. Իրենք բավական մեծ ծավալի արևային էլեկտրակայան են ուզում տեղադրել եւ ուզում են 50 հեկտարից ավելի մեծ հողամասեր տեսնել։ Մենք ցավոք սրտի մարզում հիմա ունենք այդպիսի խնդիր, ոչ միայն Դուբայի մեր գործընկերների կամ Չինաստանի գործընկերների հետ կապված, այլ ընդհանրապես բոլորի հետ կապված։ Հիմա մարզում այլևս ոչ մեկը չի կարողանում, ես ես մի քիչ առաջ նշեցի, 10 հեկտար հողի կատեգորիա փոխվել է եւ այլևս ոչ մեկին չի փոխվում, որտեղ մարզում էներգետիկ ենթակառուցվածքները այլևս բավարար չեն արտադրվող էլեկտրաէներգիան վերցնելու եւ մատակարարելու։ Այնպես որ ցավոք սրտի մեր Դուբայի գործընկերները շատ տրամադրված են այստեղ այդ աշխատանքները անելու, բայց մեր համապատասխան գերատեսչությունը չունի հզորություններ, որպեսզի նրանց մենք լիցենզիաներ տրամադրենք։ Առաջիկայում հույս ունեմ, որ նախարարության միջոցով աշխատանքներ կստարվեն եւ ենթակայանները կհզորացվեն եւ մեր մարզի էներգետիկ պոտենցիալը մենք կարողանանք օգտագործել, որտեղ այդ պոտենցիալը շատ մեծ է եւ մենք թերի ենք իրացնում հենց ենթակառուցվածքների բացակայության կամ թեր հզորության պատճառով։ Ինչ վերաբերում է ջրի հետ կապված, խոսքը Սևանալի ջրի մասին չէ, մարզում շատ կան աղբյուրներ, դրանցից մեկը դեռևս հիմա աշխատանք է տարվում Ազում համայնքում ջրի այսպես գործարան կառուցելու եւ նաեւ այս ջուրը արտահանելու։ Ընդհանրապես հաշվի առնելով, որ երկրորդային եւ համակային սահմանները փակվում են, Հայաստանի բնակչությունը իր հանգիստը անցկացնում է հենց Հայաստանում եւ որքանով է ակտիվությունը Սևանում հանգիստը անցկացնելու ուղղությամբ, եւ քանով անցած տարի մենք խնդիր ունեցանք ջրի որակի ջրում լողալու, ուղղակի նաեւ որպես կոչ, որպես կոչ մեր բնակչությանը Սևանում լողալու անվտանգության եւ ջրի մաքրության մասին։ Իսկապես դուք ճիշտ եք, հաշվառելով որ սահմանները փակ են եւ շատ հայրենակիցներ չեն կարողանում դրսում հանգստանալ, մեզ մոտ հանգստացողների քանակը էապես փոխվել է, որը իր դրական եւ բացական կողմ է։ Դրականը նաեւ որ այդպես ապին գտնվող տնտեսվարողները կարողանում են շահույթ ստանալ, իսկ բացականը նաեւ որ մենք անընդհատ այդ տեղաչարժերի եւ այլ մարզերից մեր մարտեով փոխում ենք քաղաքացիների այստեղ հանգստի հետևանքով երբեմն ունենում ենք կորոնավիրուսի որոշակի տարածման օջախներ կամ կետեր։ Նույնը կարող եմ ասել, մենք վերջին հատվածում վարդավառից հետո նորից որոշակի ակտիվացում ունենք կորոնավիրուսի հետ կապված, ինչը պայմանավորում է այդ օրերին հանրապետական տարբեր վայրերից մեզ մոտ տեղափոխված մեր հայրենակիցների տեղաշարժով։ Ինչ վերաբերում է լճի ջրի որակի հետ կապված, կարծում եմ անպատասխան գերատեսչությունները պետք է դրա մասին խոսեն, ես կոմպետենտ չեմ լճի որակի, ջրի որակի մասին խոսել։ Հիմա այս հատվածում շատ լավ է, բայց լճի տարբեր հատվածներում ունենք բավական ուժ է բախման պրոցես։ Այսինքն անվտանգ է ջրում լողալը։ Ես չեմ կարող դրան պատասխանել, կարծում եմ պետք է համապատասխան գերատեսչությունները ջրի որակի ուսումնասիրություն անեն եւ իրենք են իրավասում նման հարցերի պատասխանը։ Շնորհակալություն եւ աղբավայրի մասին կուզենայի մանրամասնակ, ինչպեսի փուլն է դրվում աղբավայրի կառուցման աշխատանքները գեղարքնից փոքր Ցավոք սրտի մենք կորոնավիրուսը այդ աղբավայրի հետ կապված աշխատանքներն է դանդաղեցնել այն պատճառով, որ ընկերությունը, որը պետք է աղբավայրի կառուցման աշխատանքներ իրականացնի, պարտական ընկերություն է եւ հիմա սահմանների շահող ընկերությունը պարտական է եւ սահմանները պատկանելու պատճառով դեռևս նրանք այստեղ չեն եւ աշխատանք չեն իրականացնում։ Ուզում ենք այս իրավիճակի ցուցակ եւ նրանք սկսեն ակտիվ աշխատել, որպեսզի մարզի ամբողջը տեղափոխենք Հայաստանի ապագա։ Հասանելի հատուկ հարցը կարելի է երեք փոքր ներդրումներով ձեր ջանքերով ձեռքի մասին իրականացնել կամ իրականացման
Ես կուզեմ ոչ թե 3 խոշորներ դրումից խոսել, այլ 3 կարևոր ոլորտներից խոսել, դա տուրիզմի ոլորտն է, այլ ընտրանքային էներգետիկան և գյուղատնտեսությունը։ Եվ ասել, որ 3 ոլորտներում էլ կան որոշակի հաջողություններ, բայց ամենաարդարու հաջողությունները այն կարևային էներգետիկայի ոլորտում են։ Տուրիզմի հետ կապված ես արևային էներգիայի թվերը նշեցի, եթե վերցնենք 19 և 20 թվականը արդեն միասին, մոտ 350 հեկտար տարածք է փոխվել կատեգորիան, ինչը բավական լուրջ ձեռքբերում է և մի շարք ընկերություններ սկսել են իրենց աշխատանքները։ Տուրիզմի ոլորտում խնդիրները հետևյալն են, շատերը դեպի Սևանալից, դեպի Սևանի ափեր, իսկ մենք այստեղ բազմաթիվ խնդիրներ ունենք, երկար տարիներ այստեղ կառուցապատումներ են տեղ ունեցել, որոնց մի մասը ապօրինական, մի մասը օրինական, բայց որոշակի խնդիրներով կամ հետագայում լիքի բարձրացել։ Եվ նոր տնտեսվարողներին այդտեղ տարածք տալու խնդիր կա, այսինքն մենք հաճախ գործարարների հետ բանակցում ենք, խոսում ենք, նշում ենք առավելությունները, դրանք որ ցանկություն կա, բայց երբեմն բախվում ենք այդ խնդրին, որ նաև շրջակա միջավայրի նախարարությունը որոշակի հապաղում է տարածքներ տրամադրել, որ մինչև հասկանային 5 տրամադրված այդ թերություններով և իրավական խախտումներով տրամադրված տարածքների հետ ինչպես է մարում։ Երբեմն դա բերում է նրան, որ մենք դանդաղում ենք այդ ոլորտում։ Գյուղատնտեսության ոլորտում բավական ազդեցություն ունեն մարզում նոր կառուցվող տնտեսություններ կան, անասնապահականի որոշակի նոր տեսակներ են մարզել, մուծել և լուծում են այստեղ, բայց այստեղ էլի ինչ խնդիր կա, որ մենք պոտենցիալը չենք կարողանում օգտագործել։ Գալիս են գործարարներ, առնվազն 2 նման գործարար ունենք, որոնք շատ մեծ ծավալի անասնաբուծական ֆերմա են ուզում ստեղծել իր բոլոր ենթակառուցվածքներով։ Բայց առաջի բանը, որ նրանց հետաքրքրում է, վարելահողերն է, որպեսզի նրանք կարողանան որոշակի ցուցատեսակներ արժեցնել և այդ գերերով իրենց առասումներին կերակրել։ Բայց հենց այդտեղ մենք սկսում ենք խնդրի առաջ կանգնել։ Մեր համայնքների շատ բնակիչներ դժվարությամբ են մի կողմից հողը չեն մշակում, մյուս կողմից երբ լսում են, որ գործարար կողմ ուզում է ենթադրենք 10-20 կամ 100 հեկտար հող ձեռքբերել, սկսում են տրամադրվել այդ գործարարի դեմ և որոշակի քաշքուկներ ու անարմար իրավիճակներ են առաջանում։ Իհարկե նման դեպքերը մենք ստիպված ենք այլ տարբերակ էլ ունենք, օրենքով պետք է ամբողջովին շարժվենք, բայց երբեմն գործարարին մենք չենք կարողանում տալ այնքան տարածք, որքան նրա կարիքների համար պետք է, և նրանք չեն կարողանում իրենց բիզնես ծրագրերը կյանքի կոչեն։ դրա համար շատ կարևոր է այս ոլորտում փոփոխություն արվի և այն մարդիկ, ովքեր երկար տարիներ իրենց հողերը չեն մշակել կամ չեն մշակել նպատակային, նկատի ունեն վարելահողը, բայց թողել են դարձել խոտած և որպես խոտ են խաղում, պետք է վերցնել որոշակի պայմաններով, նկատի ունեն ուղղակի մարդկանցից հողերը խլել, այլ որոշակի պայմաններով ազատագրության տալ, ֆերմերները կարողանան իրենց ընտեսությունը զարգացնել, իսկ մեր բնակիչները դրանից որոշակի եկամուտ ունենան։ Իհարկե տեղյակ են, որոշակի պրոցես կա շարունակվում է, բայց կարող եմ հավաստիացնել, հետո դատական պրոցեսներ հավանաբար ցույց տա, որ ամբողջովին հանձնաժողովը իրավաչափորեն աշխատել է, որևէ խնդիր չի եղել և կարծում եմ ինչ-որ ժամանակից այդ որոշումը կայացել։ Պարոն Մաքսեսոր, հելիների գյուղատնտեսի մարզի զարգացման ուղղվածությունը, աշխատատեղերի ստեղծում, գյուղատնտեսություն, ծորին և ինչ քայլեր եք պատրաստում ձեռնարկել այդ ուղղությամբ։ Մասամբ կարծում եմ այդ հարցին պատասխանեցի, մենք մարզի զարգացման 3 ուղղություն ենք տեսնում, գլխավոր 3 ուղղություն, իհարկե մյուս ուղղությունները զուգընթացի զարգանան, բայց կարծում եմ ամենամեծ պոտենցիալը, որ կա, դա գյուղատնտեսությունը, տուրիզմը և կա, բայց ցավոք չէ ենթակառուցվածքները սպառվել են, ես պետք է սպասել դրանց զորացմանը, իսկ գյուղատնտեսության և տուրիզմի ոլորտում
վերջ սպառված մեծ պոտենցիալ կա եւ կարծում եմ անընդհատ դա կբերի նրան, որ մեր շատ հայրենակիցներ, նաեւ ես վեր նշեցի, որ շատերը դարձել են հիվատեսական ծրագրերի շահ, դա բերում է նրան, որ հատկապես անաստաբալության բավական լավ աճ ունենք։ Մնացածը ըստ պրոցեսի կարծում եմ գնա մյուս ոլորտները ու գնաց գնա։ Հավոսը դա համընդհանուր խնդիր է սեփականաշնորհումից հետո շատ շատերը նման գործարաններ ձեռնարկություններ ձեռք են բերել եւ երկար տարիներ նրանք ուղղակի կանգնած քայքայվում են եւ չեն օգտագործում, բայց այնտեղ կա իրավական գործընթացներ, որ մեկի ձեռքից ոչ մեկի կարող է քույքը քնել։ Ցավոք սրտի ժամանակին, երբ որ սեփականաշնորհել են, պետք է որոշակի պայմաններով սեփականաշնորհել, իսկ որ ժամկետներ պետք է տրվել, որպեսզի նրանք այդ ժամկետների մեջ որոշակի լավ հնարավորություններ է բացվում նույն այդ քննությունների դերերի համար, այլ գործարանների հետ համագործակցելու ապրանքը, քանի որ իրենք չեն կարող բիզնեսը դիմել այդ առաջներում եւ դիմել դասերում։ Սուրեն Բացարյան, Գեղամա Երուսաղեմ։ Ես կուզեի հիմա, քանի որ հարցի շարունակությունը որպես ամենամեծ պետական ներդրումն է, թվային իմաստով եմ ասում, կարողության կողմից, որ ներդրվել է մեր մարզում, դա կարող է լինի ճանապարհության, ճանապարհաշինության ոլորտ, կարող է լինի ճանապարհության ոլորտ, այլ ոլորտ։ Եթե թվային առումով նայենք, ամենախոշոր ներդրումները իհարկե ճանապարհաշինության ոլորտում են, որտեղ մոտ, եթե բոլորը միացնենք, իրար 10 միլիարդն ասում է, քանի որ այստեղ ենք, մի քիչ առաջ է ճանապարհին էին, կարող ենք այս ճանապարհից խոսել, 20 կիլոմետր ճանապարհի հիմա այստեղ կառուցվում, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության պատվիրակությամբ։ Շատ եմ կարևորում ճանապարհը երկու առումով, նա 1974 թվականից հետո առաջին անգամ կապիտալ ճանապարհը ճանապարհաշինարական աշխատանքներ են և մեր այս տարածքների արևելյան թևի համար շատ կարևոր է մարզի, բայց ուզում եմ ընդգծել, որ սա չի սահմանափակվում միայն մարզով, այս ճանապարհի կառուցումը կերեշտացնի նաև Շիրակի, Լոռու և Տավուշի մարզի մեր հայրենակիցների դեպի Արցախ մեկնելը, ճանապարհը բավական կերեշտանա և կկրճատվի, բայց մի շատ կարևոր բան եմ ուզում նշել, նաև հաշվի առնելով վերջին 10-15 օրվա ընթացքում սահմանին կատարվող իրադարձությունները, ուզում այս ճանապարհի ռազմավարական նշանակությունը շեշտել, որ շատ կարևոր է և ինչքան էլ մեր քաղաքացիները մեզ հանդիպում են և իրենց գողնակություն են հայտնում ճանապարհի կառուցման համար, բայց ամբողջովին տարբեր են մեր ռազմական ոլորտի գործընկերների գողնակությունը, ինձ թվում է ամենալավ իրանք են հասկանում այդ ճանապարհի դերն ու նշանակությունը։ Այս հատվածում 1.8 միլիարդ դրամ է մրցույթի հետո 1.8 միլիարդ դրամով պայմանագիր է։ Շնորհակալություն, քանի որ ռազմավարական ճանապարհի մասին խոսքը գնաց, որպես ռազմավարական ճանապարհ ճիշտ է, շատ լավ է, որ ցամաքաբերդ Գոմազոր ճանապարհը վերջի վերջո կհիմնանորոգվի, ստեղ մի հատ առաջարկ ասեմ, թե գուցե հետագայում հաշվի առնուի, Ախթամարից դեպի միջև ցամաքաբերդ ընկած հատվածի մասին է խոսքը, այդտեղ ռեալ զբոսաշրջության պոտենցիալ կա, և նաև այդ ճանապարհը միանալով ցամաքաբերդին Գոմազորով, դա այլընտրանքային դարձյալ ճանապարհ է դառնում, այդ առումով հնարավոր է, որ եկող տարի նաև այդ հատվածը վերանորոգվի։ Այս պահին չեմ կարող եկող տարվա մասին խոսել, կարծես եկող տարվա ծրագրերը արդեն բոլորը նախանշված են և ձեր նշած հատվածը չկա դրա մեջ, այո, վերջապես ուրախությամբ պետք է ասենք, որ երկար չարչարանքներից հետո Գոմազոր ցամաքաբերդի մրցույթը կայացավ և մոտ օրերս բանակցությունների ավարտից հետո աշխատանքներ սկսվեն։ Ընդհանրապես մենք այնքան մեծ ծավալի աշխատանքներ ունենք ճանապարհաշինության ոլորտում, այնքան աշխատանքներ կան, որ երկար տարիներ չեն արվել, և
բարդ է առաջին ու երկրորդականը իրարից տարբերել, մենք փորձում ենք ինչ անել։ Մեր առաջի գլխավոր նպատակը հետևյալն է. Մինչև 22 թվականը Սևանի ամբողջ շրջակայքը ունենալ բարձրաձայն ճանապարհ, եւ այդ ուղղությամբ մենք կարծես լավ տեմպերով գնում ենք։ Միայն այս տարի 50 կիլոմետր Սևանի շրջակայքում ենք, 50-ից ավել, 54 կիլոմետր Սևանի շրջակայքում ունենք ասֆալտապատման աշխատանքներ։ Հաջորդ տարի ունենք նախանշած մոտ 40 կիլոմետր դեռևս, այսինքն մեր գլխավոր նպատակը նախ այս ճանապարհները առաջին հերթին բարեկարգելն է, եւ նաեւ դուք լսեցիք 74 թվականից գործի արվել այս հատվածում, եւ մենք բազմաթիվ նույնիսկ համայնքներ ունենք, որտեղ 70-80-ական թվականների ճանապարհներն են, որ հիմա վերանորոգում են կամ հիմնանորոգում են, բայց պետական այդ ծրագրերին զուգընթաց մենք մեզ հաջողում են այդ սուբվենցիայով մեծ ծավալի աշխատանքներ անել։ 32 այդպիսի ծրագիր ունենք այս տարի, եւ 36 կիլոմետր համայնքային ճանապարհներ կառուցելու։ Մի հարց էլ, եթե ճանապարհների մասին ենք խոսում, հնարավոր է, որ ճանապարհները, որոնք որ ասֆալտա պատվում են, գոնե նաև լուսավորվեին, որովհետև մենք ունենք կողքի պետության փորձ, Վրաստանում օրինակ գիշերը, երբ որ երթևեկում ես, լուսավոր ճանապարհներ են։ Հնարավոր է նոր ասֆալտա պատված ճանապարհները նաև ունենան լուսավորություն։ Ոչ միայն համայնքների հետ համագործակցություն, դա շատ ցանկալի է, մենք համայնքներում ունենք այդպիսի փորձ, եւ մենք ունենք հիմա ծրագրեր համայնքներում սուբվենցիա, որտեղ միանգամից ճանապարհի տակ գտնվող ենթակառուցվածքներն ենք փոխում, ասֆալտապատում ենք եւ լուսավորություն, այսինքն մեկը միշտ այդ փողոցի հետ կապված հարցերը կարգավորում ենք, բազմաթիվ նման ծրագրեր երկու տարի ենք ունեցել եւ հիմա ունենք։ Իսկ ինչ վերաբերում է պետական նշանակության ճանապարհներին, այս պահին գործընկերների հետ որոշակի աշխատանք ենք տանում, նախ Երևան-Սևան հատվածի լուսավորության հետ կապված, կարծում եմ շատ կարևոր է, եւ տեսքի առումով եւ անվտանգության առումով։ Շնորհակալություն, եւս մի հարց, կապված է Սևանա լճի այս պահին գտնվող ապօրինի շինություններին, որոնք պետք է մաքրվեն, ինչքան գիտենք ծրագիր կա, պետք է դրա մասին խոսենք։ Գիտեք, որ դա հին խնդիր է, չարչարված, անընդհատ որոշակի այդպիսի պրոցես սկսվել է, ինչ որտեղ դադար է առել եւ այլն, հիմա նոր պրոցես է սկսվում, ստեղծվել է հանձնաժողով, եւ հանձնաժողովը պետք է փուլ ընդգրկի այն տարածքները, որոնք ջրի տակ մնալու վտանգ ունեն, եւ դեռով դրանք պետք է մաքրել, այնտեղ կան պետական որոշակի շինություններ, ենթակառուցման շինություններ, որոնք պետական միջոցներով պետք է մաքրվեն, մյուսները պետք է հասկանալ ինչ միջոցներով են մաքրվում։ Գլխավոր խնդիրը ծրագրերից մեկը, հավանաբար գիտեք, Լճաշեն թերակղզի հատվածում կա ծեմուղ կառուցման ծրագիր, որն էլ ենթադրում է այդ հատվածում ֆիզիկական փոփոխություններ, շենքերի շինությունների տարածքների հետ կապված, հանձնաժողովը կաշխատի, կներկայացնի վարչապետի աշխատակազմը եւ այնտեղ որոշումներ կայացնի։ Եվ վերջին հարցը, դարձյալ անցած անգամ էլ խոսեցինք այդ թեմայով, Սևան քաղցի կոլեկտորի հարցը վերջերս գլուխի է, թե որովհետև այդ գյուղերը ահավոր կոյուղին լցվում այդ գյուղերը։ Իսկապես շատ լուրջ խնդիր է, ու ցավոք սրտի անընդհատ նախագծող կամ շինարարության իրականացող ընկերների հետ խնդիրների պատճառով զիջվում է։ Վերջերս մրցույթին մեկ ընկերություն է մասնակցել, գերմանական, որի դերում ինչ-որ որոշակի խնդիր կա, ինչքան ես եմ տեղյակ, ջրային կոմիտեն, որ բանավորոշակի բանակցություն է տանում այլ ընկերության հետ պայմանագիր կնքելու, եթե պայմանագիրը հաջողվի կնքել, աշխատանքները շնորհակալ։ Մենք մարզում մինչև վերջերս հակակարգտային կայան ոչ մի հակակարգտային կայան չունենք, հիմա երկուսը ունենք, եթե ճիշտ գիտեմ, իմ գործընկերները հուշում են, այս հատվածում են ընդգրկում։ Այո, կարգուտ բավական շատ է լինում, եւ մեր ցանկատարածներն ու այգիները դրանից տուժում են, դրա ամենավառ ապացույցը այս տարի շորժայում մեր պարտանք այգու, Ծիրանի այգու տուժելն է, մենք 50 հեկտար այստեղ Ծիրանի այգու ունենք, եւ կարգուտից բավական լուրջ տուժեց, բայց
Եթե իմ կարծիքը եք ուզում իմանալ, ես մտածում եմ ավելի լավ է մենք հակակարգային ցանցերի եւ ջուղատեսության ապահովության մասին մտածենք ավելի շատ, քան հակակարգային կայանների, որտեղ կարծում եմ միշտ չէ, որ նրանք այդքան էֆեկտիվ են։ Եվ Սևանի թեմայի շարունակությունը, մենք ունենք այնտեղ ապօրինի տարածքներ, ունենք նաև օրինականացված, բայց կոլղաջրերի հետ կապված ուղիղ լցվում են Սևանալին։ Այդ կառույցների հետ կապված աշխատանքներ, վերահսկողությունը ինչ վիճակում է այժմ և գոնե մինչև դրանց այդ ապօրինի շինությունների հարցը լուծել, ինչ որ աշխատանքներ կտարվի, գոնե ջրի մարդությունը որոշակի ապահովելու համար։ Իսկապես այդ խնդիրը կա և իմ նշատանձնա ժողովը այդ հարցերով է պետք է զբաղվի, եթե թիվը ճիշտ եմ հիշում, այս պահին 14 նման կառույց կա, որ ունեն մարտական կայանները, մյուսները չունեն, այնտեղ տարբեր խնդիրներ կա, խնդիրների մի մասը նաև, որ կան շինություններ, որոնք սեզոնային են աշխատում և ձմռանը և ծառնամանիքի այդ մեխանիզմի սպասարկման որոշակի կարծես խնդիր կա, բայց այնպես չի, որ դրա լուծումները չկա, կարծում եմ պետք է մի քիչ ավելի խիստ լինել տնտեսվարողների հետ և որոշակի բացատրական, նույնիսկ պարտադրական ինչ-որ բարձրացնելու աշխատանք տանելուց հետո ստիպել, որ նրանք դնեն, այլապես մենք լճի որակի հետ կապված խնդիրները անընդհատ խորացնենք երկրի։ Այս տարի տարին բավականին դեռ նոր է, եվ այսօր այս տարի ևս լուրջ օգտագործվի արարյան դաշտավարները։ Իսկապես մենք Գարնանը բավական բարձրացումը մեծանք, 2 անգամանքով պայմանավորված նախարար Սևան ջրատարն է աշխատում մեծավալով և նաև տեղուներ ունեինք։ Հիմա ողջ շրջանի ընդհանրապես սկսվել են բարձրացման աշխատանքները, գիտեք, որ օրենքով մինչև 170 միլիոն պահանջ մետր կարող են բարձրացնել և այս պահին ցավով պետք է արձանագրենք, որ մինուս 3 սանտիմետր ունենք նախորդ տարվա, 3-4 նախորդ տարվա նույն օրվա դեպքում։ Այս պահին նաև շինարարական աշխատող աշխատանքները մարդում գիտակցության է բարին։ Խնդրելի ներկայացնել այդ ծրագրի մասին։ Իսկապես մենք այդ հատվածը երկարության առումով երկար չի, 2 կիլոմետր էլ չկա, բայց երևի Երևանից դեպի Ստեփանակերտ ամբողջ ճանապարհի ամենավատ հատվածն էր, մարտում այդ Կամոյի փողոցի հատվածը, և ուրախություն մեզ նորից նախորդ տարվա նախագծող ընկերությունների խնդիրների պատճառով նախորդ տարի չկարողացանք իրականացնել, այս տարի աշխատանքները մեկնարկել են, այնտեղ լայնածավալ աշխատանքա ջրահեռացման առումով, մայթերի կառուցման և ճանապարհի 2 ուղին դառնում է 4 ուղի, յուրաքանչյուր կողմում 2, որպեսզի լայն արձակ փողոց ունենանք։ Որոշակի նախագծային խնդիրներ հիմա էլ կա, ինչի պատճառով շինարարական աշխատանքները դանդաղ են ընթանում, բայց կարծես լուծումներ գտել են ջրահեռացման հետ կապված և հույս ունենք փորձեն արագ ավարտել և այդ հատվածում ունենանք բարեկարգ ճանապարհ։ Եվ Երանոսից մինչև Սակրար և շարունակությունը ծրագրվում այդ մասին։ Երանոսից մինչև Լիճք հատվածը 7 կիլոմետր է, որից 4 կիլոմետրը ամբողջովին շերտը հեռացվել է և նոր ավազի, շևենի և ասֆալտի նոր շերտը տեղադրվելու, որտեղ հիմքի խնդիր կար, այն 3 կիլոմետրի վրա ուղղակի նոր շերտի տեղադրման աշխատանքներն են, այնտեղ էլ որոշակի հատվածներում նույնիսկ այնպես է քանդվում ճանապարհը, որպեսզի տեսանելիության խնդիր չառաջանա, որը նախկինում կար և վթարների պատճառ էր դառնում, այնտեղ էլ բուրըն աշխատանքներ են գնում, որոշակի հասկանում են դժվարություններ կա վարորդների հետ կապված, բայց խնդրում եմ ներողամիտ լինեն, ուշ լինեն այդ հատվածներում և որոշակի ամիսներ անց ամբողջ հատվածում բարեկարգ ճանապարհ։ Եթե այլ հարցեր չունենք, բոլորի շնորհակալություն եմ հայտնում այս երկար ճանապարհը գտնելու, անցնելու մեզ մոտ գալու համար, բայց կարծում եմ հիացակ և մարզում կատարվող աշխատանքներով և իհարկե մեր Սևանա լճով շնորհակալ ենք ձեր աշխատանքի համար, շնորհակալ ենք ծրագիրը բարձրացնելու համար, շնորհակալ ենք նաև քննադատության համար, որտեղ ինձ թվում է յուրաքանչյուր պաշտոնյա օրվա վերջում իր արած աշխատանքին մի քիչ է տալիս, որոշակի
քննադատությունները կարդում, ամփոփում է եւ փոխում է իր աշխատանքների մեջ ավելի ուշադիր լինել եւ փորձել ներուսներ նաեւ ցույց տալ։ Նաեւ կարեւոր եմ համարվում, որ որոշակի բամբասանքների մասին այսպես ստացվում է խոսել եւ ցուցել ինֆորմացիա ունենալ, իրականում ինչ է կատարվում, այլապես ստացվում է, որ դու չհեռացում ես կամ որ դու չես ընդունում, ինչ ասես կարող են մարսպետանի կամ մարսպետի հասցեին խոսել։ Ընդամենը շատ հեշտ է, կարող եք վերցնել, նայել ովքեր են քննադատում, նայել առաջ որտեղ են աշխատել, ստացվում շատ բան հայտնի դառնա, բայց ինձ այդքան դա չի հուզում, կարևորը աշխատանքը, որ իրականացվում է, եւ այս բարդ իրավիճակում, կորոնավիրուսային իրավիճակում մենք երբեք տեմպից չենք ընկել եւ ընդհակառակը ավելի մեծ ծավալներ ենք ընդգրկել շինարարության, հասկանալով նաեւ մարդկանց աշխատանքի ապահովելու մասին։ Բոլորին շնորհակալություն։